Բարեօր սիրելի ունկնդիրներ, կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակում այսօր փորձելու ենք հասկանալ, ինչպես բարձրացնել դիմադրողականությունը, որպեսզի, այսպես ասած, հիվանդանալու դեպքում օրգանիզմը կարողանա ինքնուրույն պայքարել վարակի դեմ։ Մեզ հետաքրքրող հարցերի պատասխանները ստանալու համար մեր առցանց հյուրասրահում հյուրընկալել ենք ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի սննդաբան Վարդանուշ Պետրոսյանին։ Բարեօր, Վարդանուշ։ Բարև ձեզ։ Սկսենք թերևս հենց այդ հարցից. Ինչպես բարձրացնել օրգանիզմի դիմադրողականությունը, որ սննդատեսակներն են առավելագույնս նպաստում դրան։ Կարծում եմ հետաքրքիր կլինի մեր ունկնդիրներին լսել ձեր մեկնաբանությունները։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, ու այդ հարցը անընդհատ պտտվում է, և ամենակարևոր պատասխանը, որ այստեղ պետք է հնչեցնել, դա 1-2 օրում իմունիտետը չբարձրացնելու մասին է, այսինքն 1-2 օրում իմունիտետին կերակրել, դարձնել ամբողջ առողջ զինվոր աշխատող հնարավոր չէ։ Իմունիտետը, ինչպես եւ քաշը, պիտի կառավարվի ամբողջ տարվա ընթացքում, եւ այդ սնունդը պետք է օգտագործել ամբողջ տարվա ընթացքում, որպեսզի իմունիտետը լինի առողջ եւ կարողանա տարբեր վարակների դեմ մեզ օգնել, որպեսզի մենք պայքարենք։ Բայց սա հարցի մի կողմն է, բայց մյուս կողմն էլ, որ շատ քիմիական նյութեր կան այդ վիրուսներին եւ մարդերի դեմ պայքարելու գործում, իսկ այդ քիմիական նյութերը մենք ստանում ենք սննդից։ Եվ շատ կարեւոր է, ինչպիսի սնունդ ես ընդունում, այնպիսի էլ իմուն պատասխան ունես։ Իմունիտետը բարձրացնող բանակի զինվորներից առաջին շարքում սպիտակուցներն են, որոնք միշտ պետք է լինեն օրգանիզմ սննդակարգի հիմքում։ Խոսքը չի վերաբերվում միայն կենդանական սպիտակուցներին, շատ կարևոր է նաև բուսական սպիտակուցների օգտագործումը։ Մենք ցավոք երբ ասում ենք սպիտակուց, հիմնականում մտածում ենք միս, ձուկ, որոնց շատ օգտագործում, այդքան չի էլ խրախուսվում, և մոռանում ենք այն ավանդական բուսական սպիտակուցների հումքը, որը մեր ավանդական խոհանոցում շատ հաճախ օգտագործում է։ Խոսքը լոբեղենի, լոբու, սիսերի, ոսպի, ոլորի մասին է, այնպես որ շաբաթվա 4-5 օրը ամեն օր օգտագործելով այս հեշտ գտնվող հատեղային օգտագործվող սպիտակուցները, մենք առաջին քայլն ենք անում իմունիտետը ամրացնելու համար։ Երկրորդը զինվոր, այսպես ասենք, որը շատ կարևոր է իմունիտետը բարձրացնելու համար, վիտամին D-ն է։ Մենք ավելի հաճախ լսում ենք վիտամին D-ն որպես ոսկորները ամրացնող գործոն, որպես ոսկրահենային առողջության ապահովումը ապահովող գործոն, որովհետև օգնում է, որպեսզի կալցիումը մտնի օրգանիզմ, սակայն հիմա շատ աշխատանքներ կա, որտեղ վիտամին D-ն օգնում է և օրգանիզմի դիմադրողականությունը բարձրացնել, օգնում է նաև սիրտանոթային հիվանդների կանխել հիվանդություններ որոշակի տեսակի, և նույնիսկ օգնում է, որպեսզի դեպրեսիաները բուժվեն։ Եվ այս ժամանակ մենք բոլորս տանենք այս վիտամին D-ի պակասը, էլ առավել արտահայտված կարող է դառնալ, որտեղ բոլորը երևի ռադիոլսողները գիտեն, որ վիտամին D-ն արտադրվում է օրգանիզմում, երբ մարդ բնականից դուրս է գալիս և արևի ամիջական ճառագայթների տակ է գտնվում։ Եվ սա կարող է խորացնել իմունիտետի առանձնահատուկ, հա, ինչ որ տեղից խախտված բնականոն աշխատանքը։ Ինչ են խորհուրդ տալիս բժիշկները, իհարկե սննդակարգը կարևոր է, որպեսզի սննդի մեջ վիտամին D-ով հարուստ ուտելիքները, սննդատեսակները շատ լինեն։ Ցավոք, մենք ծովային երկիր չենք և շատ ձկնամթերք չունենք, որ ավելի հարուստ է վիտամին D-ով, բայց մենք ունենք ձուկ, արակ, որոնք հիմնականում մեր հասանելի սննդատեսակներից ամենահարուստն են։ Կարելի է իհարկե խոսել պահածոյացած ձկան մասին, բայց այդքան էլ առողջ չի, դրա համար ուղղակի թողենք միայն ձուն և կարակը որպես վիտամին D-ի լավ աղբյուր։ Եվ մի մոռացեք, որ այդ կերած օրգանիզմի ներս մտած օգտակար սննդանյութի վիտամին D-ն անպայման պետք է հաստատվի արևի ճառագայթներով, դրա համար աշխատեք թեկուս պատոհանի մոտ, բաց պատոհանի մոտ, որովհետև ապակին այդ վիտամին D-ն առաջացնող ուլտրաֆիոլետի ճառագայթները չի թողում ներս, բաց պատոհանի մոտ, բաց բազուկ նախապազուկներով կամ ոտքերով 10-15 րոպե օրը մի քանի անգամ կանգնել, որպեսզի վիտամին D-ի պակասը լրացվի։ Շատ-շատ մարդիկ հիմա ունեն նաև վիտամին D-ի պակաս, որը հետազոտությունով հաստատված է, այդ մարդկանց խնդրում ենք, որպեսզի իրենք կրկնակի հետազոտվեն, դիմեն իրենց բժշկին, նորից հետազոտվեն, և անհրաժեշտության դեպքում ոչ միայն սննդով, այլև հավելումներով այդ վիտամին D-ն օգտագործեն։ Հաջորդը, ինչը որ բավականին լավ օգնում է և որի մասին բոլորը երևի գիտեն, տարբեր կարծիքներ են լինում, օգնում է մեր դիմադրողականությունը բարձրացնել, դա ավանդական շատ օգտագործող վիտամին C-ն է։
Եվ ինքը իր անտիօքսիդանտ հատկություններով օգնում է օրգանիզմին մարենների եւ վիրուսների դեմ դիմադրողականությունը բարձրացնել։ Շատ բարդ այսպես տերմիններ չեմ ասում, բավականին լավ այսպես արդեն զինվորներ ենք բոլորին նշել, բավականին լավ զինվոր է մեր իմունիտետը բարձրացնելու համար։ Վիտամին C-ն ուղղակի ինքը շատ նուրբիկ է եւ շատ հաճախ արագ քայքայվում է եւ արևիջ արագայթներից եւ ջերմությունից եւ ուղղակի մնալուց։ Դրա համար ցանկալի է, որ վիտամին C-ի ցանկացած աղբյուր լինի թարմ, եւ հիշենք, որ ամենաշատ վիտամին C-ը պարունակում է մեր մասուրը, եւ այդ մասուրից կարելի է փոշի պատրաստել սեզոնին իհարկե, որովհետեւ իմունիտետի այդ լավ աշխատանքը ոնց պայմանավորվեցի մեր մի օրվա երկու օրվա խնդիր չի։ Վիտամին C-ի բավականին լավ աղբյուր է կարմիր պղպեղը, բուլղարական պղպեղը, որ աճում է նաև Հայաստանում, եւ շատ լավ հետաքրքիր դաս կարող է լինել սա, որպեսզի այս գալիք սեզոնին այդ պղպեղը չորացվի, ոչ թե պահածոյացվի աղի ավելացմամբ, ոչ թե աղվի, այլ ուղղակի չորացվի, սառեցվի, ինչպես ասենք սառեցնում ենք խորոված բադրջանը, նույնպես սառեցվի խորոված պղպեղը կամ չորացված պղպեղը, եւ սեզոնին ունենալ վիտամին C-ի բավականին լավ աղբյուրը։ Մի անգամ եմ ուզում հիշեցնել, որ այս ցանկացած վիտամինները մի օրում չես ուտում ու ինքը կուտակվում է քեզ ամբողջ տարվա համար, ցանկալի է եւ խորթ է տրվում, որպեսզի այս վիտամիններով ու սպիտակուցով հարուստվումը լինի ամեն օր, որպեսզի համակարգը եւ ոչ միայն իմուն համակարգը օրգանիզմը առողջ աշխատի։ Ինչ է կարծում այս օրերին, եթե սննդով չի լրացվում այդ վիտամինները, հնարավոր է բաց է լրացնել հավելումների տեսքով վիտամիններ օգտագործել։ Այո, բայց ցանկացած վիտամինային հավելում լավ հարց եք տալիս, ինքը ամեն դեպքում դեղորայքային միջամտություն է, որը նույնիսկ բժիշկ առանց նախնական հետադոտության չպետք է անի։ Եթե հատկապես ճարպալուտ վիտամինները, վիտամին A-ն եւ վիտամին D-ն ունեն օրգանիզմում կուտակվելու եւ օրգանիզմին վնասելու հատկություն, վիտամին C-ի մեծ քանակներն են ինչ որտեղ վնասում, բայց ավելի վնասակար են ճարպալուց վիտամինները։ Դրա համար ուղղակի որոշել, որ ես պետքա վիտամին C խմեմ, գնալ դեղատնից գնել, ինչ որ կասկածելի դոզաներով դեղաչափերով խմելը ոչ մենակ խոր չի տալիս, այլ վտանգավոր կարող է լինել, կարող է վնասել շատ տարբեր օրգանների, ասենք լյարդի կամ երիկամների բնականոն աշխատանքի, ոնց որ հայերեն են ասում, ունք հանելու փոխարեն աչքն ես հանում այս դեպքում։ Ցանկալի անպայման հատկապես վիտամինների ճարպալուցներին ճշտեմ, հա, վիտամին D-ի դեպքում արյան անալիզ տալ, ճշտել կա այդ վիտամինի պակաս թե չէ, այդ ժամանակ նոր օգտագործել։ Բայց եթե ամբողջ տարվա ընթացքում բնականոն էս վիտամիններ օրգանիզմը ստանում է, իսկ օրգանիզմի ստանալու համար առաջինը կարևոր պայմանը, որ ինքը սննդամթերքում լինի, երկրորդ, որ աղիները նորմալ առողջ լինեն եւ դրան կարողանան ներծծվեն։ Այս կարանտինի երևի ամենադրական կորոնավիրուսի ամենադրական մասերից մեկը կարելի է նշել ձերքերը լվալու սովորության ամրացումը։ Ես շատ հույս ունեմ, որ շատերը մոդա կդառնա սովորություն, որտեղ հենց այդ կեղտոտ ձերքերի պատճառով ոչ միայն կորոնավիրուսն է տարածվում, այլև շատ սննդային ինֆեկցիաները, որոնք կարող են քրոնիկ դառնալ, եւ այդ քրոնիկ աղիքային ինֆեկցիաների հետևանքով շատ օգտակար վիտամին C-ով դեպի հարուստ սննդամթերքը ուղղակի չներծծվել։ Դրա համար այսպես մաքուր սնունդ գումարած լավ ներծծում տարվա ընթացքում կարելի է ապահովել նաեւ լավ օրգանիզմի իմուն պատասխան։ Դուք ներկայացնում եք ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագիրը, արդյոք կա միջազգային ցանկ մշակված սննդամթերքների հենց այս դիմադրողականությունը բարձրացնող։ Այս պահին, այս ընթացքում համավարակի շրջանում այդ ուղղությամբ ինչ որ բան արվել է թե ոչ։ Համավարակի շրջանում կա հաստատված սննդամթերքների ցանկ, որոնք բարձրացնում են ոչ միայն իմուն պատասխանը, այլև թողնում եմ, որպեսի քաշը կառավարվի նորմալ, որպեսի առողջ լինեք, որպեսի մնացած բոլոր հիվանդությունները չսրվի։ Ասեմ, որ այսպիսի մանրամասներով շատ աշխատանքներ ապացուցողական բժշկության ցավոք չկան, եւ ժամանակը շատ կարճ է, որպեսի ապացուցեմ, ինչ որ պատասխաններ թե կովիդին, որ սննդամթերքը ինչպես է օգնում իմուն պատասխանին։ Իսկ ՄԱԿ-ի ամբողջ տեղեկատվությունը հիմնվում է միայն ապացուցային բժշկության համար վրա։ Այդ պատճառով խորհուրդները շատ, այսպես ասենք, բանալ են եւ ընդհանուր են։ Իհարկե կան խորհուրդներ, որոնք ուղղված են եւ
իմունիտետի բարձր աշխատանքին, բայց ավելի շատ ուղված են թերսնուցման կանխմանը, որովհետև արտակարգ իրավիճակներում, հատկապես խոցելի խմբերում, մարդիկ ազգաբնակչությունը ավելի հակված է որոշակի սպիտակուցների, վիտամինների, հանքային աղերի նորմալ քանակ չստանալ, ոչ թե քիչ ուտել, այլ քաշի իջեցնել, այլ ուղղակի չունենալ ոչ միայն տնտեսական պատճառներով չունենալ սննդարար հարուստ ուտելիք։ Դրա համար խորհուրդները այսպիսին են. ուտել առողջ ափսեի բոլոր բաղադրիչները, և այդ առողջ ափսեն մի անգամ էլ պետք է հիշենք, որ այն է, ինչ դուք պետք է ուտեք ամեն մի սննդի ընդունման ժամանակ, որպեսզի օրգանիզմը իր անհրաժեշտ ամեն ինչը ստանա, որտեվ չկա այդպիսի մի սննդատեսակ, որի մեջ ամեն ինչ կա, այսինքն մանանա այսպես երկնքից չի թափում, դա մենակ դարեր առաջ էր, հնդկաձավարը մի բան է տալիս օրգանիզմի, միսը մի ուրիշ սնդարար բան է տալիս, ճարպեր ուրիշ բան են տալիս, դրա համար կա այդ ափսեի գաղափարը, որ նշանակում, որ ավելի պարզացրած, հեշտացրած է, որպեսզի շատ թվեր ու բաղադրություններ չխառնենք իրար, ամեն սննդի ընդունման ժամանակ ափսեն բաժանում ենք 4 մասի, մեկ բաժինը պետք է լինի մեծ, 1/4-ից մի քիչ ավելի մեծ բաժինը պետք է լինի բանջարը, ինչքան գունավոր, բազմազան, այնքան լավ, դրանք հիմնական վիտամինների ու բջանյութի աղբյուր են, մի փոքրիկ 1/4-ից փոքր բաժինը պետք է լինի միրգը, ցանկալի առանց շաքար, խոսքը չի վերաբերում շաքարով չրերին կամ ոտների քերին, այլ միայն միրգ հատապտուղներին, ափսեի 1/4-ը պետք է լինի ամբողջահատիկ հացահատիկ, այսինքն չմշակված հացահատիկ, սև ալյուրով հաց, սև ալյուրով պաստա, հնդկաձավար, ձավար, հաճար, բլղուր, ինչը մեր խոհանոցին բավականին մոտ է, 1/4-ն էլ պետք է լինեն առողջ սպիտակուցները, խոսեցինք արդեն և կենդանական ծագման սպիտակուցներ, և բուսական ծագման սպիտակուցներ, այս ափսեի վրա մի քիչ լցնում ենք առողջ ձեթ, և այս է ամենը, այսինքն ամեն անգամ ուտելուց, որ դուք տեսնեք ձեր ափսեի մեջ արդյոք այդ բոլորը կան թե չկան, եթե կան, ուրեմն դուք օրգանիզմի համար անհրաժեշտ վարելիքը օգտագործում եք, այն ինչ որ ափսեի մեջ չասեցի, օրինակ քաղց ռեղեն, հիմա Facebook-ում շատ կա, չէ՞, տատիկի բաղադրատոմսով Ժոզեֆինա տորթեր են թխում մարդիկ, կարկանակներ, պիցաներ, սրանք անհրաժեշտ չի, որպեսզի մարդը նորմալ ապրի, իրենք ուղղակի կան այս fast food-ային կամ ավելորդ սննդամթերքներ են, որոնք ավելորդ ծանաբերում են օրգանիզմը, դրանք այդ ափսեի մեջ չկան, և Միացյալ Ազգերի կազմակերպության պայմանի համաշխարհային ծրագրի մասնավորապես խորհուրդներ են այդ ավելորդ սննդատեսակներով օրգանիզմը չլցնել, որտեղ նրանք իրենց մեջ ոչ մի օգտակար վարելիք, այսպես ասենք, չեն պարունակում։ Մեկ ուսացման պայմաններում շատերը տանն են, ավելի քիչ են շարժվում և ավելի շատ են ուտում, ինչպես կանխել ավելորդ կիլոգրամների կուտակումը և ինչպես պայքարել արդեն ձեռքբերածի դեմ։ Գիտեք, սա նույն հարցն է, ինչ որ նոր տարուն է բարորվում։ Միշտ արդիական հարց։ Միշտ արդիական հարց, բայց ես մտածում եմ, ոչ թե ես եմ մտածում, այլ հարցը ավելորդ կիլոգրամների մեջ չի, հարցը ճարպակալումը որպես հիվանդություն դիտելու մեջ է, 1-2 կիլոգրամը ոնց եկել են ես կարանտինից հետո նույն ձևի շատ արագ հետ կգան, բայց ճարպակալում և ավելորդ քաշը իրենք հիվանդություն են, որոնք միայն կիլոգրամներով չի, մարդու թույլ կամքով չի արտահայտվում, ինքը ներսից նյութափոխանակային բավականին բարդ պրոցես է, որը միայն կիլոգրամ իջեցնելով չի բուժվում, և եկեք այդ երկուսը ի սկզբանե տարանջատենք, որովհետև ճարպակալման բուժումը այնքան հեշտ չի, ինչքան որ ես հիմա խորհուրդներ կտամ այդ քաշը հնարավորինս կերպով կառավարելու, հա, մի քանի, իրականում ես նույնիսկ մտածում եմ ինչ-որ մի այդպես խմբակային Facebook-ային մի բան անել, որպեսզի որտեվ անընդհատ ու համատարած սոցիալական ցանցերը ավելորդ քաշերի մասին վախվորած նկատառումներ են և այլն, որպեսզի մարդիկ մի քիչ մտածեն այլ ավելի հետաքրքիր թեմաների մասին, բայց այս ուղղությամբ նաև առողջապահության համաշխարհային կազմակերպություն ունի արդեն մշակած խորհուրդների ցանկ, որոնք այսպես հեշտ է ասել, բայց եթե չես կիրառում, չի օգնում, անպայման իրենք պետք է կիրառվեն, ամենաառաջինը պիտի պլանավորել ուտելը, որովհետև երբ սկսվեց մեկուսացումը, բոլորը վախեցած վազեցին խանութ և գնացին անհնար, հնարավոր ոչ մենակ զուգարանի թուղթը, այլև սննդատեսակները, և հիմա անընդհատ տանը աչքի առաջ պարենի մեծ պաշարներ են, ու երբ որ տեսնում ես այդ պարենի պաշարը, որոշում ես, որ պիտի օգտագործես, ճիշտը պլանավորել
հնարավորելն է ինչ եք ուտելու այսօր, հաջորդ օր ինչ եք ուտելու եւ հաջորդ օր ինչ եք ուտելու եւ որպեսի ընտրությունը լինի գիտակցաբար։ Հակառակ դեպքում, երբ որ անընդհատ ուտելիք կա ու դուք պատրաստում եք, երբ որ ջղայն ես, տխուր ես, ձանձրանում ես, հեռուստացույց ես տալիս, դու ուտում ես, իսկ երբ որ դու պլանավորել ես, ուտում ես այն ժամանակ, երբ որ սոված ես, ցանկալի է, որպեսզի ընթացքում այդ կծմծիկներ չլինեն։ Ես նայում եմ աշխատանքային նկարներին մարդկանց, ովքեր տնից են աշխատում, միշտ նոթբուքերի մոտ դրված է ջուր կամ թեյ ու լիքը բան, նույնիսկ դա կարող է լինել ոչ մենակ թխված, բայց կարող է լինել նախաճաշի նման մի բան, ինչ-որ չրեղեն, արմավ եւ այլն եւ այլն եւ այլն, եւ որ այդպես անգիտակցաբար աշխատելուց ուտում եք, ուտում եք բնականաբար շատ ավելի շատ, քան թե պետք է ուտեք, այդ որպես խորուրդ ուղակի վերածեք կծմծիկները, ճաշկերեք միայն խոհանոցում կամ ճաշասենյակում կամ հյուրասենյակում սեղանի շուրջը, առանց շեղվելու, առանց հեռախոս, առանց նոթբուք, առանց աշխատանք, եւ դրանից դուրս մենակ պետք է լինի ջուրը։ Մենք մոռացանք ջրի մասին խոսել կամ չհասցրեցինք մերդելի մասին խոսել։ Հիշեք, որ այսօրերին շատ կարեւոր է մնալ հիդրատացված, այսինքն օրգանիզմը չնայած չի շարժում, արևիտակ չի լինում, բայց միևնույն է նյութափոխանակությունը ընթանում է, եւ որպեսզի օրգանիզմը բնականորեն աշխատի, անպայման պետք է ձեր օրվա ջրի քանակը ընդունել։ Այդպես օրը կարելի է բաժանել սննդի 3-ից 4 ընդհանուր եւ արանքներում ոչ մի կծմծիկ, ուղղակի ջրի ընդունում։ Շատ հաճախ ջուրը թե կամ սուրճ առանց ոչ մի բանի հենց ախորժակը ինչ որ ձևով փակում են եւ դուք կարող եք սպասել մինչեւ հաջորդ սննդի ընդունում։ Մյուս խորհուրդը, որ ես ապսեն, եթե հիշում եք, օգտագործեք ոչ մի բան ապսեից դուրս, այսինքն չօգտագործեք ապսեի պարունակությունից ոչ մի բան, եւ ուտելը սկսեք բանջարեղենով, որովհետեւ բանջարեղենը եւ ջենյութով հարուստ է եւ ծավալով մեծ է եւ կալորիայով քիչ է, ինքս ստամոքսը լցնելով շուտ ավելի բերում է հագեցվածության զգացողության։ Եվ էլի մի հատ էսպես պարս, շատ պարս խորուրդ, բայց ինքը մինչեւ չկատարես չի օգնում, դանդաղ երկար ծամելու խորուրդն է։ Հիմա բոլոր ժամանակ ունենք սեղանի կողքը նստելու եւ դանդաղ երկար վայելելու մեր ուտելիքը։ Այնպես որ ուզում եմ, եւ հիմա բոլորս ինչ որ չափով հետ են գնացել մեր 5-20-30 տարի առաջների կյանքին դանդաղ ռիթմով, ուզում եմ հիշեցնել, որ ուտում ենք նաեւ վայելքի համար, իսկ համի զգայարանները ամբողջությամբ միայն լեզվի վրա են։ Օրգանիզմ ուրիշ ոչ միտեղ համի զգայարան չկա, եւ ուտել արագ-արագ առանց ծամելու նշանակում է գնալ կինո, աչքերը փակել ու ինչ-որ ֆիլմ նայել, զգայարները փակել, նոր նայել։ Դրա համար որպեսի վայելեք, դանդաղ երկար ծամեք, եւ բացի վայելքից ինքը նաեւ մեխանիկական մանրումն է ապահովում սննդամթերքի, որպեսի հետո լավ մարսվի գազեր չլինեն, մարսողական խնդիրներ չլինեն։ Գումարած, երբ որ ծամում եք, արտադրվում է թուք, թքի մեջի ферմենտները սկսում են մարսողության առաջին պրոցեսը, իսկ երբ որ առանց ծամելու եք կուլ տալիս, մարսողությունը ոնց որ կիսատ երկրորդ օղակից է սկսում։ Սա էլ էլի գազերի, վկնածության, դժվարամարսության առիթներ կարող են ծամելու մասին երկար կարող են խոսել, այնպես որ երևի անցնենք հաջորդ կետերին։ Վարդանուշ, ձանձրույթ, ընկճախ, նյարդային լարվածություն, մեկուսացումը ոմանց կարող է նաև նման հոգեվիճակի բերել։ Սովորաբար շոկոլադով եւ սուրճով են փորձում հաղթել արել այս խնդիրները, դուք ինչ եք առաջարկում որպես սննդային պայքարի միջոց։ Ընդհանրապես հոգեբանների հետ համատեղ կարելի է հանդիպումը Երևանել այս մասը, բայց ընդհանրապես սնունդը շատ ընդունված էմոցիաների դեմ հակազդելու միջոց է, և այս ժամանակ առավել ևս, երբ շատ եւ անհանգստություն եւ վախ եւ տագնապ կա եւ վաղվա օրվա եւ սեփական բարեկամների առողջության վերաբերյալու մասին, ուտելիքը դառնում է հիմնական հակազդման միջոցը, որովհետեւ հասանելի է, հեշտ է, եւ առավել ևս այն ուտելիքը, որը որոշ մարդկանց համար աղի է ու ճարպոտ, որոշ մարդկանց համար քաղցր։ Երկու տիպի պատասխան կա, մի մասը սիրում է աղի ուտելիքով հակազդել էմոցիաների, մի մասը սիրում է քաղցր ուտելիքով համազել, երրորդ մասն իհարկե սիրում է ալկոհոլով հակազդել։ Երեքն էլ բավականին սխալ մեթոդներ են, որտեվ եթե շատ պարզ ու այսպես մի քիչ մեխանիկորեն ասեմ, երբ էմոցիաներին հակազդում ես սննդով կամ ամպելիքով, դու այդ բոլորը բերում ես ներս,
Այնինչ էմոցիաներին պետք է դուրս տալ, որպեսզի այդ հատկապես բացական էմոցիաները չկուտակվեն ներսում, ինչ որ մի օր այնտեղից դուրս չգան։ Եվ այսպես ուղղակի սննդով ու ըմպելիքով ուղղակի պահեստավորում եք, պահատոյացնում եք այդ էմոցիաները ինչ որտեղ, բայց չեք թողում, որտեղ արմատների վրա չեք ազդում։ Ավելի ճիշտ կլինի հասկանալ, ուրիշ ինչ ձևով կարող եք դուք գտնել նրան ալտերնատիվ, այսինքն ուտելիքին ալտերնատիվ։ Ես ունեմ գործընկերներ, ընկերներ, ովքեր հիմա ներկում են, ունեմ գործընկերներ, որոնք սկսել են հաց թխել, որտեղ խմորի հետ աշխատելը ինքը թերապիայի ձև է։ Ունեմ ընկերներ, որոնք հիշել են հանկարծ, որ իրենք ունեն նկարելու ձիրք եւ աստեղնագործելու ձիրք։ Մարդիկ կան, ովքեր հիշում են, որ իրեն գիրքեր ունեին եւ գիրք չեն կարդացել, հիմա կարդում են։ Ինչքան քիչ լինեք սոցիալական ցանցերում, որտեղ էմոցիաները այսպես թափած են եւ անհանգստությունը այնտեղից թափում է ձեզ, եւ ինչքան շատ զբաղվեք ինքները ձեզնով, ձեր սիրելի եւ հոգեմոտ զգացմունքներով, այնքան ավելի քիչ, ավելի վստահ կլինեք եւ այդ էմոցիաները դեպի դուրս, ուրիշտեղ դուրս բերելու ձևեր կգտնեք, որովհետեւ հիմա այսպես մեխանիկորեն ասեմ՝ մի կերեք, բայց դրա փոխարեն ոչ մի բան առաջարկելը սխալ է ու ընդունելի չի, բայց ամեն մեկի համար էլ այդ էմոցիաների հակազդման սեփական ձևերը կան, ցավոք շոփինգի տարբերակը, որպես էմոցիաների հակազդում դուրս է եկել, չնայած հիմա on-line shopping-ն էլ կա, բայց գտեք այն ինչ որ ձեզ սրտի համար հարազատ ու մոտ է, ու այս դժվարությունը նայեք որպես հնարավորություն ժամանակի դանդաղում, որի ընթացքում այսքան ժամանակ ինչ երազում եք, ժամանակ չունեիք անելու, կարող եք անել։ Վարդանուշ, համավարակի շրջանում մեծ հեղինակություն է վայելում հատկապես կոճապղպեղը, նույն ինքը իմբիրը, որով էլ պայմանավորված էր նրա գնի, այսպես ասած, պայմանավորված էր, որ նրա գինը գերազանցեց բոլոր ռեկորդները։ Ինչքանով է արդարացված այս մթերքի հանդեպ նման հետաքրքրությունը։ Գիտեք, այո, կոճապղպեղի մեջ կա ջինջերին նյութը, որը օգնում է, որպեսզի իմունիտետը լավ աշխատի, բայց այդ նույն կոճապղպեղի նման օրինակ կա քուրքուման, որի մեջ կա քուրքումին, նույն կակաոն կա, հազար հատ այսպիսի նույն սխտորը կա, նույն մեղրը կա, նույն ծաղկափոշին կա, որոնց մեջ կան բաղադրիչներ, որոնք ունեն կամֆիտոցիդ հատկություն կամ անտիօքսիդանտ հատկություն։ Ուղղակի սա ինձ թվում է շուկայական այսպիսի հետաքրքիր հնարքեր դա։ Շուկայական իրական ինքը ընդհանրապես չարժի 15000 էր կարծեմ, 19-ը նույնիսկ, 19-ը ընդհանրապես չի, կան շատ ավելի էժան եւ ավելի հարմար տարբերակներ, ինքը ամենաբուժիչ միջոց չի, այլ եմ ասում ընդհանրապես մի փոքրիկ բաղադրիչ ունի, որ կարող է օգնել։ Իհարկե ժողովրդական բանահյուսության մակարդակում, բայց շատերն էին այս օրերին միմյանց խորհուրդ տալիս անպայման սպիրտ օգտագործել, օղի, կոնյակ, նույնիսկ այսպիսի մի հումոր էր շրջանառվում, որ երբեք սպիրտի հոտը այնքան վստահություն եւ համակրանք չի առաջացրել, որքան այս օրերին։ Որքանով է սա արդարացված, որքանով է սպիրտեի զորը պայքարել համավարակի վարակի դեմ։ Այս վարակի, որի մասին գրեթե բան չգիտենք։ Իրականում վարակը շատ արագ փոխվում է հարուցիչը եւ իրեն հասկանալն ու ճանաչելը նույնիսկ համաճարակաբանների ու վիրուսոլոգների համար բավականին բարդ խնդիր է, բայց այն, որ ալկոհոլը եւ վիրուսը արտաքին միջավայրում իրար չեն սիրում, դա կա, այսինքն ձեռքերը ալկոգելով, լվալը, սպիրտով մշակելը շատ ճիշտ է, բայց ալկոհոլը դեպի ներս ընդունելը ոչ մի ապացույց չունի եւ հնարավոր բոլոր տարբերակներում ինքը ուղղակի չի աշխատում։ Ալկոհոլ խմելը, որովհետեւ վիրուսը չես ուտում, ինքը գնում աստամոքսից քեզ վարակում, ինքը ավելի շատ քցից աչքերից ու լորդաթաղանթներից է մտնում, դրա համար եթե կարելի է սպիրտը լցնել աչքի մեջ իրան սպանել, հա, բայց այդ դեպքում տեսողությունը վերացնել։ Ընդհանուր ոչ մի հիմք, որպեսի որ ալկոհոլը օգնում է, ալկոհոլ խմելը օգնում է համավարակի դեմ պայքարին չկա, եւ բացի դրանից ու առավել եւս ալկոհոլի օգտագործումը բավականին վատ է ազդում իմուն համակարգի վրա, եւ
շատ տարբեր մեխանիզմներով սկսած լարթի ճարպակալում առաջացնելուց, վերջացած որոշ օրգաններում անոթների սպազմ առաջացնելով, բայց ալկոհոլ եւ օրինակ վիտամին B խմբի պակաս առաջացնելով, ալկոհոլի մշտական կայուն օգտագործումը միշտ բերում է իմունիտետի վատացման։ Այնպես որ մի վտանգեք ձեր առողջությունը եւ գտեք ավելի ճիշտ ու հավաստի ձևեր համավարակի դեմ պայքարելու, իսկ հիմա ընդամենը երկուսն է՝ սոցիալական հեռավորություն պահելը, մեկուսացվելը եւ ձեռքերը հաճախ լվալը։ Երևի մենք համավարակի թեմայից մի փոքր շեղվում ենք, բայց հայերիս համար դա շատ, այսպես ասած, ցավոտ հարց է։ Մենք սիրում ենք շատ հաց օգտագործել։ Ինչով փոխարինել հացը։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, ու պետք չի, ես միանգամից անմիջական ասեմ, հացը պետք չի փոխարինել, որտեղ հացը օրգանիզմի հացահատիկները ընդհանրապես օրգանիզմի էներգիայի հիմնական աղբյուրն են, եւ երբ նորից վերադառնամ այն ապսեին, ապսեի 1/4 ամբողջը հատիկ հացահատիկն է, որովհետեւ էներգիայի աղբյուր, բջջանյութի աղբյուր եւ վիտամին B-ի աղբյուր անփոխարինելի են հացահատիկները, որոշ մարդկանց համար, ովքեր գլուտենի հետ խնդիր ունենան, գլուտենային հացահատիկներն հիմա դա մոդայի խնդիրը, բայց հացահատիկը միշտ պիտի լինի սեղանին։ Հարց է, թե ինչ հաց պիտի լինի սեղանին։ Հացի հետ կապված եւ շուկան հիմա բավականին վատ վիճակում է, հա, մակնանշում չկա, բայց ամենամեծ խնդիրը հացի, որ հացը թխում են սպիտակ մշակված այլուրից։ Երբ հացահատիկը մշակվում է իր վրայի թեփը, թաղանթը, այդ սաղը հեռացվում է, ինքը իր բոլոր այդ օգտակար վիտամիններից ու բջջանյութից զրկվում է, ու երբ որ ամբողջ հացը դառնում է սպիտակ ալյուր, ինքը դառնում է ուղղակի օսլա։ Այդեղ ոչ մի բան, քան արագ մարսվող ածխաջրերը չկա, սպիտակ հացն է, որ պիտի չօգտագործել։ Պետք է օգտագործել եւ ամբողջ հատիկ հաց, ու ամբողջ հատիկ պաստա։ Մենք ունենք նաեւ հացահատիկներ ամբողջ հատիկ, օրինակ ձավարը, հաճարը, հնդկաձավարը, բլուրը, իրանք չեն մաքրվում, ալրաղացներում չեն մշակվում։ Այստեղ մեծ խնդիր է եւ պարանի համաշխարհային ծրագիրը բավականին քալերանում է սուղությամբ, որպեսզի Հայաստանում հասանելի լինի նաեւ ամբողջահատիկ ալյուրը։ Մեծ խնդիր է ամբողջահատիկ ալյուրների բացակայությունը, որտեղ ալրաղացներ չկան։ Իրենք բոլոր Հայաստանում ներկա ալրաղացները, իրենք հաց ալյուրը դարձնում են միայն առաջին, երկրորդ, երրորդ տեսակների, հա, դրա համար մատակարարները հենց դրանից օգտվում են։ Ինչպես որ այն մարդիկ, ովքեր ունեն գյուղերում տանը տատիկական երկանքները եւ կարողանում են իրենց ծորենը աղել, իրենք իրենց առողջության համար բավականին մեծ ներդրում են անում, որովհետեւ այս ուղությամբ արդեն շատ հետազոտություններ կան, ամերիկյան մեծածավալ մի մեծ աշխատանք է, մոտ մի քանի տասնյակ հետազոտվող, որոնց հետազոտել էին մոտ 4 թե 5 տարի, եւ պարզվել է, որ եթե առավոտյան նախաճաշը ամբողջահատիկ է դարձնում, սիրտանոթային հիվանդությունների ռիսկը մոտ 15-35% իջնում է, ընդամենը առավոտյան այդ սպիտակ հացը դարձնելով սև հաց, սիրտանոթայինների հիվանդությունը մոտ 1/3-ով քչանում է, այդ միայն նախաճաշը, ու ընդհանրապես իրենք եւ սիրտանոթային հիվանդությունների ռիսկն են իջացնում, եւ շաքարային դիաբետի եւ ճարպակալման, ու եթե վերադառնանք համավարակի, ովքեր են ավելի շատ հիվանդանում ծանր եւ ովքեր են մահանում, այն մարդիկ, ովքեր ունեն շաքարային դիաբետ, ովքեր ունեն սիրտանոթային հիվանդություն եւ ճարպակալում, եւ բոլորի հիմքերից մեկը նաեւ սպիտակ հացի օգտագործումն է։ Եթե կարողանանք դարձնենք ամբողջահատիկ, այս դեպքում հացը ուղղակի սեղանի զարդն է, ու հացը մեր հանապազորդը միշտ պիտի լինի։ Մեր ժամանակը արդեն սպառվեց, սիրելի ուղդիրներ, հիշեցնեմ, որ ՄԱԿ-ի Պարենի համաշխարհային ծրագրի սննդաբան Վարդանուշ Պետրոսյանն էր մեր հյուրասրահում, որին միշտ հետաքրքիր է լսել եւ հետեւել նրա խորհուրդներին։ Զրույցը վարեց Ալիսիա Գևորքյանը, ցտեսություն։